Լավություն արա ջուրը գցիր։ Բուլղարական ժողովրդական հեքիաթ։ Ժամանակին մի շատ աշխատասեր մարդ կար։ Նա մի լավ տղա ուներ, այնքան բարի, որ էլ ասելու չէ։ Երբ սրա ամուսնանալու ժամանակը եկավ, հայրը կանչեց մոտն ու ասաց. «Որդի, 9 տերություն այն կողմ, 10-րդում մի աղջիկ է ապրում։ Նրանից սիրուն աղջիկ աշխարհիս երեսին չկա։ Շատ ու շատ տղաներ են գնացել նրա ձեռքը խնդրելու, բայց հայրը ոչ ոքի չի տալիս։ Գնա այդ աղջկան ուզիր»։ Տղան ճամփա է ընկնում։ Գնում, տեսնում մրջյունները շարք կազմած ոտքերի առաջ փակել են ճանապարհը։ Կանգնում է, մինչև մրջյունները կանցնեն։ Վերջում անցնում է մի մեծ մրջյուն և ասում. «Ինչ լավություն անեմ քեզ, դու իմ ոչ մի մրջյունը չտրորեցիր»։ Տղան պատասխանում է. «Դե, մի մրջյուն ինչ լավություն կարող ես անել ինձ»։ Մրջյունը պոկում է իր մի թևը ու թագավորի տղային տալով ասում. «Երբ քեզ պետք գամ, տաքացրու այս թևիկը»։ Տղան վերցնում է մրջյունի թևն ու պահում։ Գնում, մի ծառի տակ կանգ է առնում, որ հանգստանա։ Բայց դեռ չնստած, լսում է, որ ծառի կատարին ինչ-որ բան է ծղրտում։ Նայում է, ինչ տեսնի։ Մի մեծ օձ փաթաթվել է ճյուղերից մեկին ու գլուխը դարձրել դեպի արծվի 2 բները։ Ձագերն էլ լեղապատառ աղաղակում են ներսից։ Տղան բարձրանում է ծառը, չար օձին սպանում և փրկում է արծվիկներին։ Քիչ հետո ժամանում է մայր արծիվն ու ասում. «Ինչ լավություն անեմ քեզ, որ փրկեցիր իմ ձագերին»։ Տղան պատասխանում է. «Դու մի թռչուն, ինչ լավություն կարող ես անել ինձ»։ Արծիվը թևի փետուրներից մեկը պոկում, տալիս է տղային։ «Վերցրու տղաս այս փետուրը, երբ պետք գամ քեզ, տաքացրու և ես անմիջապես կհայտնվեմ»։ Նորից ճամփա է ընկնում տղան, շատ քաղաքներ ու երկրներ է մտնում, մինչև հասնում է հոր ասած գեղեցկուհու թագավորությունը։ Գետի մոտ ձկնորսները ոսկե մի ձկնիկ բռնած կռվում էին իրար հետ, թե ում պետք է պատկանի այն։ Տղան փող է տալիս և գնում է ոսկե ձկնիկը։ Իսկ ձկնիկն ասում է նրան. «Ինչ լավություն անեմ քեզ»։ «Դու մի փոքրիկ ձուկ ես», պատասխանում է տղան։ «Ինչ լավություն կարող ես անել ինձ»։ «Մեջքիցս մի ոսկե թեփուկ պոկիր և երբ պետք գամ քեզ, տաքացրու»։ Տղան թեփուկը պոկում է ու նորից շարունակում իր ճամփան։ Գնում, մինչև ի վերջո հասնում է այն պալատը, որտեղ ապրում էր գեղեցկուհու հայրը։ Թագավորն ընդունում է նրան։ «Ինչի համար ես իմ թագավորությունը եկել»։ հարցնում է նա։ Տղան խոնարհվում է և պատասխանում. «Թագավորն ապրած կենա, ուզում եմ ամուսնանալ քո աղջկա հետ»։ «Համաձայն եմ», ասում է թագավորը, «բայց երեկոյան վերևի սենյակում մի տոպրակ ոսկի, մի տոպրակ կորեկ, մի տոպրակ էլ ցորեն պիտի խառնեմ իրար։ Եթե մի գիշերում կարողանաս ցորենը, կորեկն ու ոսկին իրարից ջոկել, կտամ աղջկաս։ Իսկ եթե չկարողանաս, կհրամայեմ գլխատել քեզ»։ Երեկոյան տղան գնում է թագավորի ասած սենյակը։ Նրա աչքի առաջ իրար են խառնում ցորենը, կորեկն ու ոսկին։ Երբ տղան մենակ է մնում, տաքացնում է մրջյունի թևիկը և սա իսկույն հայտնվում է։ «Ինչի համար եմ քեզ պետք, տղա»։ հարցնում է մրջյունը։ Տղան պատասխանում է. «Թագավորն ուզում է այս գիշերևեթ բաժանել ցորենը կորեկից և ոսկուց։ Եթե չկարողանամ, գլխատելու է ինձ»։ «Հեշտ գործ է», ասում է մրջյունը։ «Հիմա կգնամ ընկերուհիներիս կբերեմ և մինչև առավոտ ամեն ինչ արված կլինի»։ Քիչ հետո գալիս են մրջյունները
եւ հատիկ առ հատիկ ջոկում ցորենն առանձին, կորեկն առանձին, ոսկին առանձին։ Առավոտյան թագավորը, որ տեսնում է արված գործը, ասում է. «Դու կատարեցիր իմ պահանջը, հիմա կարող ես գնալ եւ բերել աղջկաս»։ Նա գտնվում է հեռավոր մի կղզում, բայց տեղ հասնելու համար ոչ շոգենավ կնստես, ոչ մակույկ։ Աղջկաս մատանին էլ լավ կպահես, եթե կորցնես, կգլխատեմ քեզ։ Տղան նորից տաքացնում է արծվի թևը եւ սա իսկույն հայտնվում է։ Ինչով կարող եմ ծառայել քեզ, տղաս։ Կարող ես ինձ թռցնել այն կղզին, որտեղ ապրում է թագավորի աղջիկը։ Կարող եմ, բարձրացիր մեջքիս։ Տղան բարձրանում է։ Արծիվը նրան թռցնում տանում է այն հեռավոր կղզին, աղջկա մոտ։ Տղան ասում է, որ եկել է նրա ետևից։ Աղջիկը ուրախությամբ համաձայնվում է ամուսնանալ նրա հետ։ Երկուսով բարձրանում են արծվի մեջքին եւ թռչում դեպի ափ։ Բայց երբ իջնում են ցամաք, տղան նկատում է, որ գեղեցկուհու մատանին չկա, ընկել է ծովը։ Հապա ինչ պետք է անենք հիմա, սարսափած ասում է աղջիկը։ Հայրս երկուսիս էլ կսպանի։ Մի վախենա, պատասխանում է տղան։ Հիմա ես կգտնեմ, թե ով կարող է օգնել քեզ։ Եվ նա տաքացնում է ձկան թեփուկը։ Նույն րոպեին ձուկը հայտնվում է։ Տղան ասում է. «Ձկնիկ, սիրելի, գտիր թագավորի աղջկա մատանին»։ Ձուկը մտնում է ջուրը, գտնում է մատանին եւ բերում տալիս տղային։ Երկու ջահելները գնում են թագավորի մոտ։ Նա այլևս ճար չուներ, ստիպված տալիս է աղջկան։ Թանկագին նվերներ է դնում հետները, ոսկե շքակառք նստեցնում եւ հայրական բարի օրհնանքով ճանապարհ դնում իր զավակներին։